Արդեն 20-րդ տարին է, բացի անցած դարվանից, մայիս երթերը ունեն նաև իրենց մեջ քաղաքական նշանակություն, այս տարվա նշանապան ճշտեր են պատուցման հարցը երիտասարդները։ Եվ սա միայն սուկի օր չէ մեր համար, որովհետև այդ վերքը 104 չէ, 204 տարի է լանցնի, կարծում եմ այդ վերքը զգալի կլինի։ Սա ավելի շատ հարգանքի նշան է, եւ բռնում են այն երկրների դրոշները, որոնք ընդունել են Հայոց ցեղասպանությունը։ Մենք արդեն Դամասկոսից եւ Հալեբից ենք եկել այստեղ, պատերազմի առիթով, մեր հայրենիքն ենք վերադարձել արդեն։ Բոլորս էլ կապ չունի, Սփյուռքից լինի, Երևանից կապ չունի, բոլորս էլ հավաքվել ենք, որպեսզի հիշենք եւ բոլոր աշխարհը իմանա եւ տեսնե, որ մենք մի շիշում ենք եւ պահանջում ենք։ Սա աշխարհը արդեն իմանա, որ մենք կանք եւ պիտի մնանք։ Իրավապահ ժողովուրդը հիշում է, պահանջում է իր անժամացելի իրավունքները։ Ողջույն քաղաքի հայ երիտասարդ։ Ձեր երկը ըստահորինացում է, ըստահելի է հաղթանակով։ Երկուազոտ 14 թվականից սկսած այն ժամանակվա վարճապետ, հիմա Թուրքիայի նախակահը ուղերձով է անտես կալիս, հիմա ուղերձի պովանդակությունը իր հերտին, որ մեր համար անընտունելի է, բայց այդ կայլը նաև կասե ինչ-որ ժեստ է, եթե ոչ հայերին ուված, առնվազն միջազգային համայնքին ուված, որ դեսեք ինչ-որ բան փորձում ենք անել։Amen.